Կոլեժ քն ամենուր ուղերձների շարք 21 դեկտեմբերի 2022 թվական։ Քո առաջնահերթությունների ցանկը՝ վստահիր Տեր Հիսուսին։ Սիրելի բարեկամ, մեր կյանքը խառնաշփոթի կարող է վերածվել, եթե չկարողանանք առանձնացնել մեր կյանքի առաջնահերթությունները եւ հաճույք ուշադրության արժանացնել դրանց։ Հույսուն եմ, որ դու ինձ նման ունես առաջնահերթությունների ցանկը։ Ոմանք դապահում են համակարգչի մեջ, ոմանք հեռախոսի, ոմանք, ինչպես ես գրում եմ թղթի վրա, ոմանք էլ բահում են իրենց մտքում։ Արաչնահերթությունների ցանկը օգնում է մեզ ճիշտ կանոնակարգել օրվա մեջ մեր անելիքները, կենտրոնանալ կարևոր գործերի վրա եւ խուսափել ժամանակ վատնող ու անկարևոր գործերից սակայն որքան էլ մենք ջանք անենք առանձնացնենք առաջնահերթությունները հատուկ դասընթացների մասնակցենք որտեղ մեզ կսովորեցնեն ժամանակի կառավարման հմտությունները կամ կփոխանցեն կարգապահության ու ջանասիրության մասին գիտելիքներ Միևնույնն է, մենք պետք է հիշենք ու երբեք չմոռանանք, որ առանց Տեր Աստծո օգնության եւ ողնության մենք անկարող ենք լինել ու գտնել իրական խաղաղություն եւ ունենալ արդյունավետ ու բավարարված կյանք։ Ընթերցենք 127-րդ ծաղմոսի առաջին խոսքը։ Եթե Տերը չշինի տունը, զուր են աշխատում նրա շինարարները։ Եթե Տերը չպահبانی քաղաքը, զուր է անկուն լինում պահապանը։ Որքան էլ հմուտ եւ խելացի կերពով կազմակերպես օրդ Տեր Աստծու հետ կունեցած հարաբերությունից է կախված կմնաս արդյոք Աստուքի խաղաղության մեջ թե կկորցնես այն Սրտանց եւ երահտագիտությամբ մոտեցիր այն ամենին, ինչը տեղի է ունենում խորվա ընթացքում։ Անկամ եթե որոշ բաներ չեն համապատասխանում կոակնկալիքներին ու պատկերացումներին, միևնույնն է՝ դու կարող ես գոհանալ այն դասերի համար, որ սովորում ես դժվարին իրավիճակների եւ մարդկանց վատ վերաբերմունքի արդյունքում։ Կենտրոնացումը դպահիր Տեր Հիսուսի վրա, ով վերահսկում է քո կյանքը, խորհիր քո կյանքի համար նրա ունեցած ճրագրի շուրջ։ Վստահիջ ներանքը առաջնահերթությունների ցանկը եւ նրա օկնության փորձիր կարգավորել ու կարգ կանոնի ել օրդ։ Աստծո համար ཐանկ ու սիրելի Զավակ խաղաղությունը գալիս է ոչ թե մեր ունեցածից եւ ոչ էլ մեր հանդեպ մարդկանց ունեցած վերաբերմունքից։ Իրական խաղաղությունը գալիս է Տեր Աստուծո կամքի մեջ ապրելուց եւ նրա սիրտը մեր որոշումներով ու վարկաբգծով ուրախացնելուց։ Արդյունավետ կյանքը գալիս է ոչ թե մեր ջանքերից ու ձգտումներից, ոչ թե մեր հմտություններից ու շատ աշխատելուց, այլ երբ այդ ամենին գումարվում է Տիրոջ օրհնությունը, նրա բարեհաճությունն ու շնորհքի փոխամցած զորությունը։ Առաջարկում եմ աղոթել ինձ այդ միասին այս աղոթքով։ Տեր Իմ ամեն օրը ես ընդունում եմ որպես քեզնից տրված մի յուրահատուկ ապարքև։ Խնդրում եմ սովորեցրու ինձ գոհանալ իմ կյանքում տեղի ունեցող ամեն իրադարձության համար եւ իմաստություն տուր ինձ որ պիսի կարողանամ ճիշտ կազմակերպել օրս քո սուրբ օգուառաջնորդությամբ։ Ես ուրախանալուեմ ամեն ինչով, ինչ կպատահի ինձ այդ այսօր եւ ամեն օր։ Ես հավատում եմ Ունտունում եմ, որ դու ինձ համար լավագույնն ես անում, իմ բարիդ եր, եւ ուրախությամբ քեզ եմ վստահում իմ կյանքի բոլոր առաջնահերթությունները։ Թող դրանք բխեն քո სიրտ ու ուրախացնելու ամենակարևոր առաջնահերթունից եւ քո բարեհաճությանն արժանանալու իմ մեծ փափագից նայev աղոթում եմ, որ իմ բոլոր երազանքները լինեն քո կամքի մեջ եւ իրենց մեջ հավիտենական արժեքներ գրեն։ Աղոթում եմ եւ խնդրում Տեր Հիսուսի սքանչելի անունով։ Ամեն։ Ամ Իշիր, որ դու աստծու հաճնես եւ աստված սիրում է քեզ։ Շնորհակալ եմ, որ դու գաս սիրով եւ աղոթքով Արման Մանուկյան։